Ողջույն բոլորին, ու բարի գալուստ նույն է Nail Master YouTube-ի անալիք։ Հիմա դուք մտածում եք, որ ես կորել եմ ես մի քանի օր է, բայց հավատացեք, աշխատանք եմ տանում շատ մեծ, որի մասին դուք հատ առ հատ կտեղեկանաք խոստանում եմ։ Բայց մինչև այդ, այսօր միասին աշխատելու ենք այս ելունքների հետ, իմ մշտական հաճախորդի ձեռքերն են, սակայն այս նախկին աշխատանքը իմը չէ։ Այո, ստացվել է այնպես, որ այս անգամ ես չեմ հարդարել նրա ելունքները։ Հետաքրքրեց, չէ՞։ Մնացեք ինձ հետ։ Արջևում տոներ են, և մենք մինչև դեկտեմբերի 31-ը ունենք ակցիա վեբինարային դասի տեսքով։ 8 դաս, որի արժեքն իրականում 75,000 դրամ է, սակայն այս պահին որպես ակցիա այն զեղչվել է ընդամենը 10,000 դրամ։ Կարող եք ստանալ սերտիֆիկատ կամ դիպլոմ կամ երկուսը միասին ըստ ուսանողի ցանկության։ Կարող եք դիմել Հայաստանի Հանրապետության և նրա սահմաններից դուրս ցանկացած երկրից։ Իսկ Wildberries-յան մեր խանութից գնումներ կատարելիս էլ մինչև դեկտեմբերի 31-ը շատ ուշադիր եղեք, որովհետև հնարավոր է, որ ձեր փաթեթի ներսում լինի տեղադրված նվեր դասընթաց։ Իսկ հիմա եկեք անցնենք առաջ, սկսենք աշխատել և տեսնենք, թե ինչ կստացվի այսօրվա մեր մոդելի ելունքներից։ Իրականում այս ելունքները, այս ձեռքերը շատ-շատ եք տեսել իմեջում, սակայն կրկնում եմ, այս անգամ աշխատանքը իմը չէ, միասին կկատարենք ամբողջ աշխատանքը, կփորձենք կատարել ուղումներ, որովհետև եթե նկատեցիք, հենց ամենասկզբում խարտման տեխնիկայի մեջ կար թերություններ։ Եվ եթե հիմա հենց այս ելունքները հարդարողը դիտում է, սա մի մեծ պլյուս է նրա համար, որ կտեսնի ինքն իր թերությունները և այլևս չի կրկնի։ Ես շատ լավ տեղյակ եմ, որ այս գործը կատարողը մասնագետ չէ, այլ սիրում է ուղղակի ինքն իրեն հարդարել ելունքները։ Սկսում եմ կատարել նախկին նյութի հեռացումը։ Ամբողջ ճոլովակի ընթացքում ինչ նյութեր, գործիքներ որ կտեսնեք, ամբողջը կարող եք ձեռք բերել Nunail Brand Edge-ից Facebook-ում և Instagram-ում, ինչպես նաև արդեն իսկ բոլորի կողմից այդքան մեծ սերու պահանջարկ վայելող Wildberries-ից։ Այնպես որ, այս պահին աշխատում եմ կերամիկական ֆրեզայով Nunail բրենդի և հիմա կտեղադրեմ արտիկուլը։ Այս արտիկուլը տեղադրում ենք փնտրելու բաժնում և անմիջապես գտնում ենք։ Ինչպես տեսնում եք, մեր կերամիկական ֆրեզաները հանում են նախկին նյութը շատ հարթ, որն արդեն իսկ արագացնում է ձեր աշխատանքը։ Ինչպես նաև ովքեր որ օգտագործում են կհաստատեն, որ նյութը հեռացնելիս չի այրում եղունգի մակերեսը։ Nunail բրենդի կերամիկական ֆրեզաները անգամ շատ մեծ հաճախորդների քանակի դեպքում դուք կարող եք օգտագործել 1 տարուց մի փոքր ավելի, կախված ձեր հաճախորդների քանակից։ Եվ միայն տեսեք, թե այն որքան արագ է կատարում իր աշխատանքը, և 1 անգամյա վերևից ներքև տանելով անմիջապես հանում է նախկին նյութը, ինչպես որ նկատում եք, գույնը հեռանում է ու ներքևում մնում է արդեն բազայի շերտը։ Ու վստահ եմ, որ կհամաձայնեք, որ նախկին նյութի հեռացումը շատերի մոտ ժամանակ է խլում, և դուք անգամ հաշվի չեք առնում կամ նկատի չեք ունենում, թե ինչն է ձեզ խանգարում այդ պահին արագ աշխատել, որոնցից մեկը հենց կերամիկական ֆրեզայի սխալ ընտրությունն է։ Հիմա անցնում ենք առաջ, հեռացված է տոպի և գույնի շերտը, ու այստեղ տեսեք ինչ ենք տեսնում ամենավերևում, գեղեցիկ կուտիկուլայի հատվածը կարծես թե ընդգծած, առանձնացած բազա եղունգից։ Ինչու է այսպես եղել, ինչու ամբողջությամբ չի առանձնացել բազան, այլ միայն այն հատվածում, որտեղ որ կուտիկուլան է, հիմա կբացատրեմ։ Ուրեմն, երբ որ այս հաճախորդը գնացել է արդեն եղունգները հարդարելու, նախկին նյութը երբ որ հեռացնում ենք, գույնի շերտը և տոպի շերտը, որպես առաջին շերտ այնտեղ մնում է դեռ նախկին նյութից, օրինակ բազան, որով որ ես աշխատել եմ, Nunail Brand-ի բազայով եմ աշխատել բնականաբար, իսկ վերևում աճած հատվածում քսվել է նոր բազա այլ բրենդից, և այն չի կպել եղունգի մակերեսի վրա, այդ իսկ պատճառով տեսեք ինչպիսի խորը ացլոյկաներ, շերտազատուններ, օդային գրպանիկներ են առաջացել։ Այս հատվածում ևս շատ լավ երևում է, թե անգամ այդպիսի օդային տարածություններ առաջանալուց հետո ինչպես է պոկվել եղունգի վրայից, մանր-մանր փշրվելով սկսվել է պոկվել։ Բազան ամենամեծ գլխավոր դերն է տանում մեր աշխատանքի մեջ, ինչու, որովհետև ամենաառաջին նյութն է, ինչ կպչում է հենց բնական եղունգին։ Նախ
պետք է օգտագործել ոչ տոքսիկ, հիպոալերգիկ նյութեր, եւ հաջորդը, այն եթե պոկվեց, բնականաբար իր հետ տանելու է բոլոր մնացած նյութերը, որքան էլ որ մնացածը կլինեն ավելի լավը, ավելի որակյալը, ամենակարևորն այս դեպքում բազանը։ Եթե եղունգի վրայից պոկվում է բազան, ապա անպայման օգտագործեք, ավելի ճիշտ կենտրոնացեք հենց այդ ուղղության վրա եւ հասկացեք, որ բազան է կարևորը։ Եթե բազան պոկվեց եղունգի վրայից, նշանակում է ամբողջ խնդիրը իր մեջ է։ Հիմա հնարավորինս հարթ ու արագ փորձում եմ հեռացնել նախկին նյութը, ինչպես նաև հարթվածքն է սխալ, հնարավորինս էլ կարճեցնում եմ, բայց ոչ շատ, որովհետև հաճախորդն ուզում է, որ նորից եղունգները մնան նշած են։ Որքան որ հնարավոր է կարճացնում եմ եւ անցնում եմ խարտելու պրոցեսին։ Դուք ինձանից հարցնում եք, թե խարտոցները լինելու են Wildberries-ում թե ոչ, ասեմ, որ լինելու են, սկզբում շատ հնարավոր է այն բրենդները, որոնք որ ես եմ օգտագործում, դրանց խարտոցները լինեն, այդ բրենդների խարտոցները լինեն, իսկ հետագայում բնականաբար ունել բրենդը անպայման կունենա իր խարտոցը։ Տեսեք, ի նկատի ունեցեք, որ երբ որ դուք հարտում եք եղունգը նշած ձև կամ սուր նշած ձև, այն մի փոքր քիթիկը վերև է բարձրանալու, չի կարող ուղիղ եւ կախված լինել։ Ուղիղ եւ կախված կլինի այն դեպքում, երբ որ ձեր հաճախորդի եղունգը եւս աճելուց կախվում է դեպի ներքև։ Իսկ այս հաճախորդի դեպքում հատկապես նրա եղունգները դեպի վերև աճելու սովորություն ունեն, ճկույտի եղունգի դեպքում այնքան չի երևում, ինչքան մատնեմատի եւ միջնամատի եղունգների վրա։ Այս դեպքում ի նկատի ունեցեք, որ երբ որ խարտում ենք նշաձև կամ սուր նշաձև, ապա եղունգի եզրը կարող է մի փոքր վերև լինել։ Իսկ ինչու էր այդպես կախված ստացվել եզրը, կողքերը փոսիկ, եզրը կախված խարտած ժամանակ, ինչ որ քիչ առաջ դուք տեսաք ձեր էկրաններին, քանի դեռ ես չէի սկսել խարտելու պրոցեսը։ Դա նրանից է, երբ որ դուք խարտում եք մակերեսից ավելի շատ, ինչպես նաև ոչ մի կողմից չեք նայում ու չեք ուսումնասիրում, թե ինչ արեցիք կողքերը։ Տեսեք, այստեղ շատ լավ երևում է, որ եղունգը դեպի վեր աճում է, բայց ոչ շատ, այնքան ահավոր դեպի վեր աճող չէ։ Սակայն, երբ որ նմանատիպ եղունգը մենք խարտում ենք նշաձև կամ սուր նշաձև, ապա այն ավելի արտահայտի չէ դառնում։ Առհասարակ նման եղունգի դեպքում, որը ունի դեպի վեր աճելու սովորություն, ես առաջարկում եմ հաճախորդին անել քառակուսաձև կամ օվալաձև, որը ավելի կկոծկի թերությունը, սակայն այս դեպքում հաճախորդը նախընտրում է նշաձև, այդ իսկ պատճառով մենք էլ խարտեցինք նշաձև։ Անցնում եմ կուտիկուլայի գրպանիկ առաջացնելու պրոցեսին։ Մի բաց թողեք այս ընթացքը։ Եվ սկսնակները, եւ պրոֆեսիոնալները թող միշտ հիշեն, որ կուտիկուլայի մաքրումից առաջ հարկավոր է առաջացնել գրպանիկներ, այնուհետև սկսենք մեր աշխատանքը։ Ինչու՞։ Որովհետև երբ որ մենք բացում ենք գրպանիկը եւ փուշերը սահեցնելով տակը զգում ենք, որ այն հանգիստ անցնում է առաջ, ապա մեր ալմազե ֆրեզան նույնպես շատ հանգիստ կանցնի այնտեղով ու կմաքրի։ Իսկ երբ որ այն դեռ կպած է կուտիկուլային, եւ դուք վերցնում եք միանգամից ալմազե ֆրեզան աշխատելու, ապա մեծ է հավանականությունը, որ կվնասեք եւ կուտիկուլան, եւ եղունգը միասին։ Այնպես որ բաց մի թողեք այդ էտապը եւ անցեք առաջ։ Միայն տեսեք, թե նույն բրենդի ֆրեզան ինչ ձևով է հեռացնում ցանկացած թեփուկ ու կոշտուկ։ Հիմա այստեղ անպայման կթողնեմ ուրեմն արտիկուլը, որպեսզի կարողանաք դուք էլ գնումներ կատարել։ Ավել ճիշտ դուք էլ ձեռք բերել սա Wildberries-ում արտիկուլն է, գրում եք փնտրելու հատվածում եւ վերում է մեր ալմազե ֆրեզաները։ Սիրելի հետևորդներ, ուշադրություն դարձրեք, որ կան կուտիկուլայի համար նախատեսված մետաղյա փշրանքներով գլխիկներ եւ ալմազե փշրանքներով գլխիկներ։ Նունել բրենդինը ալմազե փշրանքներով գլխիկներ է, որոնք դուք կարող եք օգտագործել 6 ամսից ավելի։ Այսինքն, եթե ունեք շատ-շատ հաճախորդներ, օրինակ ամեն օր օրական 5-ից 7 հաճախորդ եք սպասարկում, ապա 6 ամիս այն ձեզ կծառայի։
պատկերացնում եք 6 ամիս, ինչպիսի հսկայական թիվ է, ինչու, որովհետև մեր բրենդի ալմազե ֆրեզաների վրայի փշրանքները իսկապես ալմազից են, այսինքն մետաղական չեն այս փշրանքները, եթե դուք վերցնում եք էժանագին մետաղական փշրանքներ ունեցող ֆրեզաներ, ապա դրանք 1-2 անգամ օգտագործելուց արդեն դուք էլ եք զգում, որ բթացել է եւ լավ չի մաքրում, բաֆիկի մեջ եք խրում եւ այլն, էլի լավ չի մաքրելու։ Ասեմ, դա նրանից է, որ նրա վրայի փշրանքները մետաղից են եւ հարթ չեն հանում եւ վնասում են եւ կուտիկուլան կտրում են եւ, չգիտեմ, այնտեղ փշրանքները մնում։ Մի խոսքով, էլ շատ մանրամասն չբացատրեմ, մետաղական փշրանքներ ունեցող գլխիկներ, եթե դուք օգտագործում եք, այն կարծես սահում է ուղակի կուտիկուլայի վրայով կամ եղունգի վրայով եւ ոչինչ էլ չի մաքրում։ Արդյունքում դուք փորձում եք այն սեղմել եւ եղունգին եւ կուտիկուլային եւ վերջում տեսնում եք, որ շատ փնթի աշխատանք ստացվեց։ Դա նրանից է, որ դուք ձեռք եք բերել մետաղական փշրանքներով ֆրեզա, այլ ոչ թե ալմազե փշրանքներով ֆրեզաներ։ Հիմա իմ ապարատը միացված է ռևերս ուղղության վրա եւ միայն տեսեք, թե որքան գեղեցիկ վերև է բարձրանում ձեր այն ավելորդ թելիկի պես կուտիկուլան, որը մենք պետք է հեռացնենք։ Այնքան պարզ է երևում, որտեղ է առողջ մարմինը, որտեղ կտրվող հատվածը, եւ արդյունքում բնականաբար վնասվածքներ առաջացնելու հավանականությունը քչանում է եւ մեր գործն էլ մի քանի անգամ ավելի արագ է դառնում։ Իսկ հիմա արդեն կտրում եմ կուտիկուլաները և արդյունքում ունենում ենք գեղեցիկ, հարդարված, մաքուր, խնամված ձեռքեր։ Իմ հաճախորդների մեծամասնությունը աշխատանքի այս հատվածը շատ-շատ է սիրում, երբ արդեն կարծես նշմարվում է եղունգների գեղեցիկ տեսքը, խնամված, մաքուր լինելը։ Յուղազրկում ենք բժշկական սպիրտով։ Կարող եք վերցնել 72%-ից սկսված ցանկացած բժշկական սպիրտ, ի դեպ ասեմ Wildberries-ում արդեն մենք ունենք եւ շատ հարմար տարաներով։ Իսկ հիմա ինչ ենք անում, դե բնականաբար բազայով հարթեցնում ենք եղունգի մակերեսը, ստանում ենք գեղեցիկ հարթ եղունգներ, ի նկատի ունեցեք, եթե դուք տեսնում եք, որ ձեր եղունգը ունի ամրացման կարիք, նշանակում է այս պահին դուք պետք է օգտագործեք ամրացնող որևիցե նյութ։ Իհարկե բազայով չենք մոռանում ստեղծել բարակ շերտը հիմքը, այնուհետև դրա վրայից ամրացնող որևէ նյութ, օրինակ գել, պոլիգել, ակրիլի փոշի կամ ամրացման գել եւ այլն։ Իսկ այս դեպքում մենք չունենք ամրացման կարիք եւ այդ իսկ պատճառով ուղղակի Nail Brand-ի բազայով կատարում եմ այսպիսի հարթեցնող գործողություն, և որից հետո էլ կանցնենք արդեն գույնով ծածկելուն։ Միայն տեսեք մեր նյութերը որքան արագ են հարթվում։ Մինչև ես այնտեղ սրվակի մեջ վրձինը դատարկում եմ, միայն տեսեք, արագ հարթվում է, ելին ծանելու ոչինչ չի մնում։ We met at the spot on the beach, 6'3" was looking at me, eyes as blue as the waters right behind me. I could feel you was looking at me, I could feel this intense energy. Surely enough, we were both struck by the lightning. I wish I could take him home with me. He'd look good. Ma chérie, you and me, c'est love pour la vie. Oh jolie, it was so good to meet you. Oh merci for all that we've been through. Ma chérie, I
Նունել բրենդի կաթնագույն ամրացման գելով երկու եղունգի վրա ծածկելու ենք, հիմա կասեք եվ ասում ես ամրացման կարիք չկա եւ անում ես, բայց իրականում չեմ ամրացնում, ուղղակի մեզ դիզայնի համար կաթնագույն էր հարկավոր եւ միանգամից անում եմ հենց սրանով։ Վայլվերիսում այս պահին դուք չեք տեսնում մեր ամրացման գելերը, բայց շուտով խոսք եմ տալիս, կլինի կրկին։ Նունել բրենդի ամրացման գելերը սրվակով են եւ ունեն իրենք իրենց վրցինը, հարթվում են ինքնուրույն, գույն են ստեղծում միանգամից, ինչպես նաև ամրացնում են բնական եղունգը։ Այս պահին դիզայնի համար մեզ հենց կաթնային երանգներ անհրաժեշտ։ Իսկ հիմա բոլորի կողմից շատ սպասված սիրելի հետևորդներ, գույները մեր քիչ-քիչ ընդլայնվում են եւ շատանում են։ Տեսեք, ջինսի գույն ունեցող կապույտ ունենք արդեն Վայլվերիսում։ Իմ ուսանողները շատ լավ գիտեն, որ ես միշտ ասում եմ, կսում ենք գույնը երկու բարակ շերտով, որպիսի լավ չանա լամպում, ինչպես նաեւ գույնը լինի շատ հյութեղ։ Բայց այս դեպքում, երբ որ մենք հաճախորդի եղունգների վրա ծածկեցինք այս գեղեցիկ ջինսային գույնը, հասկացանք, որ երկրորդ շերտի կարիք էստեղ չենք տեսնում, բայց ինչպես նկատում եք, շատ բարակ շերտով եմ անում եւ շատ լավ իմիջայլոս չորացել էր լամպի մեջ, բայց այնքան հյութեղ, այնքան կայուն էր գույնը ստացվել հստակ, որ ընդհանրապես մենք կարիք չունեցանք երկրորդ շերտի եւ անկեղծ ասած չենք էլ կսել երկրորդ շերտը։ Հիմա անցնում եմ դիզայնին ու դրա համար գելի կպչուն շերտը անպայման հեռացնում եմ, ինչու, որովհետև նկարելու ենք և շատ հաճախ կպչուն շերտը նկարելու ժամանակ խանգարում է։ Ma chérie, I will never forget, c'est promis.
Ու այստեղ է գալիս իմ պատրաստած գույնը, այնով էր ասում շատ եմ ուզում, որ քո պատրաստած գույնը լինի նույնը ջանքո բրենդում, արդեն ունենք, մի աննշան տարբերվում է, բայց խոստանում եմ, ձգտում եմ, որպեսզի ավելի շատ նման լինի հենց այս գույնին. We met at the spot on the beach. 6'3" was looking at me. Eyes as blue as the waters right behind me. I could feel you was looking at me. Հիմա նկարելու ենք սև տերևիկներ. Տեսեք, որքան իդեալական բարակ վրձին է։ Արդեն 100 տարեկան էին վրձինը։ Ստացվել է այնպես, որ երբեմն նրա մազիկներից անգամ ծալվել է եւ ես կտրել եմ մկրատով, բայց հիմա այս վրձինի արտիկուլը դուք կտեսնեք ձեր էկրաններին, որ կարողանաք դուք էլ պատվիրել։ Սիրելի հետևորդներ, շատ հնարավոր է, որ դուք մեր էջում Wildberries-յան խանութում գրեք արտիկուլ եւ չլինի ապրանքը այդ պահին։ Ի նկատի ունեցեք, որ մեր հաճախորդներն են ճակերտա, որ ասած, թալանել խանութը եւ այնքան արագ է սպառվում մեր բոլոր նյութերն ու գործիքները, մենք հազիվ ենք հասցնում այդ ամբողջը արտադրել, շշալցնել, փաթեթավորել, էտիկետկաները վրաները կպցնել եւ այլն։ Այնպես որ եթե կտեսնեք, որ փնտրեցիք ու չգտաք կամ վերեց եւ տվեց «Нет, на складе», ոնց որ տալիս է միշտ, դուք այն ուղակի պահեք ձեզ մոտ, կարող եք կարզինայում ավելացնել զամբյուղիկում, այսինքն, եւ մի քանի օրից հաստատ լինելու է անպայման, որովհետեւ մենք շատ արագ թարմացնում ենք մեր ամբողջ տեսականին։ Եկել է տոպի ժամանակը, դե բնականաբար նույն Nail Brand օգտագործում ենք, այն ինքնուրույն հարթվում է, մի փոքր ավելի թույլ է իր կառուցվածքով, քան բազան, բազան մեր ավելի թանձր է։ Իսկ տոպը մի փոքր ունի ջրիկություն, որպեսզի ինքնուրույն հարթվի եւ բարակ շերտով ստացվի ձեր կատարած ամբողջ աշխատանքի վրա։ Երբեմն տեսել եք, որ դուք կատարում եք գեղեցիկ աշխատանք, ձեզ շատ դուր է գալիս, բայց հենց ծածկում եք տոպով, կարծես թե այն գեղեցիկ հարթված տեսարանը այլևս չեք տեսնում։ Դա հենց ձեր տոպից է։ Իսկ այստեղ տեսեք, ինչքան գեղեցիկ է շողում եւ որքան լավ է այն հարթվում եղունգի վրա։ Կարող եք օգտագործել եւ համոզվել ինքներդ։ Իսկ դուք ճիշտ չորացնու՞մ եք տոպը լամպում։ Պետք է այն չորացնել պարտադիր 60 վայրկյանից ավելի, ըստ ձեր ցանկության։ Լամպը պետք է լինի պարտադիր օրիգինալ ու հզոր, որպեսզի այս գեղեցիկ փայլը մնա ամբողջ ընթացքում, ինչքան որ կկրի հաճախորդը։ Լամպից դուրս բերելուց էլ մոտավորապես 60 վայրկյան էլ սպասում ենք, որպեսզի սառչի տոպը։ Ինչու՞, որովհետև տաք տոպը դուք վնասում եք, հետո էլ ասում եք ժամանակից շուտ,
Փչացավ, իսկ սա մեր հեղուկ Photoshop-ն է, որը ցողում ենք հաճախորդի ձեռքերի վրա և մի թեթև չորացնելուց հետո անմիջապես անում ենք մեր ֆոտոսեսիան և կարծես նկարը արդեն իսկ Photoshop արված լինի։ Չնայած ես երբեք Photoshop չեմ անում, միայն անունս եմ ավելացնում նկարների վրա, բայց սա ձեզ lifehack, նույնի lifehack-ներից է։ Հեղուկ Photoshop-ը մեր ցողում եք և այսպիսի էֆեկտ եք ստանում։ Հրաշք։ Տեսեք, որքան հետաքրքիր գեղեցիկ գունային համադրությամբ աշխատանք է ստացվում, ինձ շատ դուր է գալիս, հաճախորդին ևս, մնում է լսեմ ձեր կարծիքները, եթե հավանեցիք, ապա գրեք մեկնաբանություններում, ինչպես նաև մի մոռացեք գնումներ կատարել մեր էջերից, որպեսզի ստանաք ձեր անակնկալ նվերները։ Իսկ ես ձեզ համար շատ նորություններ ունեմ, այնպես որ անպայման հետևեք իմ էջերին Facebook-ում, Instagram-ում, YouTube-ում, TikTok-ում և այնտեղ, որտեղ որ ես կամ։ Առայժմ!